Թագադրում շուտով։Մարչերը չէ խանութում։ Ինչա տատի։ Վատերազեր տեսա, չէ՞ հա, կարևոր մարդու բան չի եղել։ Ողջույն, ողջույն։ Ինչա տատ։ Չէ, ոչ, չես դզվի, ոչինչ։ Ներսն էլ չէ, բալիս, բալիս։ Մորքուն ասա վատերազ է տեսը։ Հա, դրի վառում եմ այո։ Ինչա տատ։ Թարմիկը դրի վառում են, ասեմ մի վառի, կապսուտ է, կոնե խորոված։ Դե երազում եք տեսել։ Ոսյամ անեսով ի՞նչ պատիլնի։ Հենց եկա դուր փաթը տեսա։ Հələ դեն ախպեր։ Հա։ Այդ էլ է, այն այդ պատը։ Հա։ Բա ներսն էլ է կարևոր։ Բա ի՞նչ է խոսում։ Հենց ներսն է կարևորը։ Այս գրանտը փոքր է, ջուր չունեմ արդեն։ Լուսս դիտ միացած էլ չկա, որ խալադելնիկ միացած պեչնիկը բանա։ Այս պատը տվել բլե սավ եկել է։ Այս պատը տվել բլե, հա։ Այն է։ Ես ափսոսում եմ, որ բարմ եմ, ասում եմ, ո՞նա կոնե կորոված կանեք, քեզ այդքան մի անգամից վառում։ Կոնե փեջ մեջ։ Ինչ ասես, ասում եմ, այդ ուրիշ պատիլ մի աստված ջան։ Երազում, հա։ Այ կարող։ Վայ տաճ ջան։ Դե կարող մարդ բան չի եղել։ Հա, հա, ուրստեն էի կարող այն խփել։ Այսի հարվածից է, չէ՞ պոկվեր։ Հա։ Սա քրչու է թղթեր, ավելի քաթը գրողի ծոցին թույլ տեի ཐամից պետք է։ Մենակ այնտեղ սարքը վեզի։ Սարքեն։ Իսկն հետ ընթաց է եղել էլի, չէ՞։ Հա, հա, հետ ընթաց է եղել։ Ինքը հետ ընթաց է, չէ՞ եկե։ Հա։ Հա, ոչ չէ եկե։ Ավտոյի խոդը վերևը հանգել է, մեջից իջել է, որ դենա ինչ ա եղել, ավտոն սկսել է հետ է տալ, թափով իրան գցել է, մեջ էլ չկա, ասոտ է ուտեստան։ Բալիս, բալիս, ռոզգը ստրախն է չէ։ Ազանք ման չկա չէ, իվանդան մարդնական չի կարևորը։